Գերմանի այն աղքատին, որ երկու գոբեք ունի եւ գազինո գերտա եւ փախտախաղին կգծե այդ երկու գոբեքն ալ այն հույսով, որ այդ երկու գոբեքը մեծ տրամբի դերերան շիտագե մի քիչ գնմանի անոր, այսինքն այս կինը ինչ կնե գսե, որ ես այս երկու գոբեքով ոչ հարուստ կլամ, ոչ աղքատ կլամ, բայց ես այս երկու գոբեգով իմ սերս ցույց կտամ Աստծո, ես այս երկու գոբեգով իմ հավատքից ճշմարտությունը ցույց կտամ Աստծո, գսեմ, որ թուն հոգա ինձ, իմ հույսս այս դրամը չէ, թուն ես իմ հույսս, թուն հետաքրքրվե, քեզի կհանձնվեմ ես, ամբողջությամբ քեզի կհանձնվեմ, վստահեմ, որ թուն մի դու հոգաս իմ բոլոր պետքերս, ուրեմն հոստը իրապես այդ հավատքի վերջին քայլն է, կատակ մը կա մարդում մեկը անտունտան վարգի գինա եւ ծարի կփռնե, ուրեմն անտունտը վարը եւ գսե Աստված իմ, գսե ինչ կլա փրգե ինձ, փրգե ինձ, Աստված ասա, որ լավ է փրգեն, հիմա ցկե այդ ճյուղը եւ մարդը վար գնայի Աստծո խոսքին գնայի եւ գբորա, ուրիշ մեկը չկա, ուրեմն մի տեսակ հավատքի այդ վերջին թրիչքն է, որ գինը հոստե կկատարի։ Սրբազան, իսկ Աստծո համար նման հաշվարկված մոտեցումը ընդունելի է արդյոք? Հարգավ, որովհետեւ Աստված գուզե, որ մենք իրեն հաշիվը առնենք, խնդիրը այդ արդեն, շատ նմարդիկ, որ հավատացյալ եմ գսեն, բայց այդ հաշիվները չեն ուներ, այսինքն Աստված լուրջի չեն առներ իրականության մեջ, այնքան լուրջի չեն առներ, այսինքն մի քանի օր առաջ ես ջեմարանի դեսուչ չնա, մի քանի օր առաջ մեկը հարցուց թե ծեր աշակերտներուն, աբակա եգեիցականներուն ընտանիքները ինչպես են, բարեկեցիկ ունե, որ ընտանիքներեն աշակերտներ ունիք, ես ասի, որ չեմ հիշեր, որ միլիոնատերի զավակը կա եւ եգեիցական ուլավուսը, թերևս միջին տասակարգի զավակներն ալ չեն կար, ինչու, որովհետեւ նույնիսկ հավատացյալներուն միտքին մեջ Աստված, ինչպես ասենք, այդպես մեծ զուգություններ ունելու արժանի փամը չէ, Աստված կերտաս մի քիչ մոմ գվարես, փաներ մի գուսես, կա կամ չի գա, թերևս կոգնե կամ չոգներ, այսպիսի փամը է, բուլդոր, բայց եթե հոստը գինմը հաշիվը գարնա Աստված եւ գսե, որ թունգաս եւ ես քեզի նվիրացեմ իմ կյանքս, ամբողջությամբ կսերկերուտ եւ թուն հոգ պիտի տանես ինձ, այս Աստված լուրջը առնել է եւ Աստված գսիրա այդ հարգավտը, մենք պետք է այդ արումով հարցակննենք մեր հավատքը, Աստված ինչ արժեք ունի իրավես մեզ համար, մեր ամեն ինչի դալիկ արժեք ունի, իրավես մենք կհավատանք, որ Աստված շարժման կանցնի եւ մեզ դժվարությունեն կփրկե, թե մեր հավատքն ալ իրականության մեջ այնքան ալ զորավոր չէ, ուրեմն պետք է մենք այս ուղությամբ մտածենք եւ ասենք, որ Աստված կենդանի է, կապրի, ամեն ինչին ամենեն լավը, ամենեն մեծը, ամենեն փառավորը անոր գվայել է։ Սրբազան, այս առաքի խորհուրդը ընդհանրացնելով կարելի է ենթադրել, որ նվիրատվության մեջ դրամը եւ քանակը կարեւոր չեն։ Նվիրատվության մեջ քանակը կարեւոր է անհատին համաձայն, հոստե երկու լումա մեծ արուստի համար ոչինչ է, բայց այդ աղքատի համար ամեն ինչ է, հետևաբար մենք երբ որ Աստծո պիտի նվրենք, մեզ համար լուրջ փամը պետք է ուլա, որ մենք սկանք մեզի, որ զոհողություն մգնենք եւ Աստվածալ իմանա, որ իրավես մենք զոհողություն գնենք, եթե ես 1000 դրամ դա ունիմ, 100 դրամ հոնդը կարևոր գումար է ինձ համար, բայց եթե 100,000 դրամ ունիմ, հոնդը 100 դրամը մեծ քանակություն չէ, եւ մենք այս առումով պետք է ավելի ուշադիր լինենք, հատկապես
այսօրվան ավետարան մեզի գսե, որ Հիսուս կանցանակին գնայեր, և այսօր ալ գնայի կանցանակին։ Ովքեր ինչ գնետը, Հիսուս այսօր ալ գնայի։ Ինչպես գնետը, ինչ սիրտով գնետը։ Եվ այսօր ալ դաճարներ ունենք մենք, և այսօր ալ հավատացյալներ ունենք մենք։ Եվ թիշպաղթապար շատ քիչերն են, որ կհասկնան, որ իրենք ալ պետք է փամը թունեն եկեցին, ոչ թե շարունակ ակնկալեն, որ եկեցին իրենց պետք է փամը դա։ Գիտենք, որ աղքատությունը տարածուն է Հայաստանում, և ամեն մարդ մի տեղեն քալիք օգնություն կսպասեն արդարորեն, սակայն հավատքը այն միսի փամ ունե նաև, որ ամեն մարդ տարիք փամ ունի, ամեն մարդ նվիրերիք փամ ունի, և իր դվացով մեկը իր նկարակիրը կպաստե, իր նկարակիրը կերտե։ Եվ այս հարիթով ես գոչուլ էլ ուզեմ մեր ունգնդիրներուն, որ պետք է եկեցի և եկեցականի նկատմամբ ավելի խղճամտորեն մոտեցեք։ Երբեմն կուզեք, որ եկեցի քակ և ձեր ամուսնությունը օրհնվի եկեցի կողմը, ձեր զավակը մկրտվի եկեցի կողմը, ձեր ուխտը ընդունելի ըլլա եկեցի կողմը, կուզեք եկեցին մտնե ձեր կյանքի մեջ, շատ լավ է։ Բայց դու կալ պետք է մտնեք եկեցին կյանքին մեջ։ Այդ եկեցին հոն է այս աշխարի իրականության մեջ է։ Էլեկտրականության պետք ունի, չուրի պետք ունի, հոնդե բաշտոնյաներ կան, հոնդե խնամք կա, և այդ բոլորը գումարով գլա։ Եվ թիշպաղթապար մեր քահանաներու ամենը մեծ քանքը այդ է։ Հարսանիքի համար 100 հազարավոր այդպես տրամներ աչքի հանգահանեն, բայց երբ որ եկեցականին եկեցին փամը ցկելու ադեն, կսկսին հաշվարգելու, և զարմանալի գերբով մուրացկանի պես ստալու սովորություն կա։ Եվ երբ որ եկեցականը նկատողություն ունե, այս անգամ փողի հետևան ընկած եկեցականի դպավորությունը կա։ Իրապես պետք չէ եկեցականը փողի մասին մտածել, բայց այդ վիճակի պետք է փերել։ Ինչպես պետք է փերել, պետք է անոր կյանքը ապահովվի, որովհետև Աստուծո դնորինությունն է այս, որոշ մարդիկ Աստուծո քորզը պիտի ունեն, և այդ քորզով պիտի ապրին, և այդ փողը պիտի տան հավատացյալները, որովհետև այդ անձերը անոնց համար գաղոտ են, անոնց համար եկեցին ոտքի կբահեն, և սերունդ սերունդ կփոխանցվի բարի լուրը։ Հետևաբար մեր բարդականությունն է հարց տալ մեզի, թե Աստուծո քորզին համար ես ինչ կուտամ։ Վստահ եմ, որ երբ որ իմ այս խոսքերս կլսեն, մարդիկ անանգիս կլան, փողի մասին կխոսվի։ Այո, փողի մասին կխոսենք, ամեն ինչ անոր վրա չէ, մեր բոլոր իրականությունը անոր վրա չդառնար, իսկ ավետարանը մեզի գսե, որ փողը Աստված պիտի չլլա, փողը ծարա պիտի լլա, փողը Աստուծո ծարան պիտի լլա։ Հետևաբար մենք ավելի շատ պիտի չսիրենք փողը Աստուծմէ, և կամ այլ բաները ավելի շատ պիտի չսիրենք Աստուծմէ։ Այս մարդը հրավերմն է հարգավթը, բայց մենք մի քիչ պետք է այս ուղղությամբ մոտենանք, և այս այրիգինը մեզ այս տասը կուտա։ Սրբազան, և ամփոփենք այս առակը, ինչ տեսակ բարեգործությունն է ընդունելի Աստծո համար։ Աստծո համար բարեգործությունը նախ և առաջ ուղղվածություն պետք է ունենա։ Այսինքն մեկը նախ և առաջ իմանա, թե ինչու համար կնա այդ, ինչ է նպատակը։ Երբ որ մենք այդ նպատակը հստակ չենք գիտեր, այնադեն մեր բարեգործությունը բադահական կլա։ Եթե լավ կսկանք, մենք մեզի կուտանք, եթե մենք մեզի լավ չենք սկար, չենք տար։ Եթե մեր միտքին բարգի կուտանք, եթե մեր միտքին չբարգիր, չենք տար։ Բայց Աստված գուզե, որ մեր դալը վարժություն մտարնա, թե Աստուծո նվերը և թե մարդոց մեր տվածները իր մեջը դրամապանություն բարունակ է։ Ինչ է այդ դրամապանությունը?
Աստուծո մենք պիտի տանք, հասկնանք, թե ինչու համար գտանք Աստուծո, որովհետև Աստված տված է մեզ ամեն ինչ, և ինչ որ Աստված տված է, մենք պետք է մեկ մասով ետ պետք է դարձնենք. Ինչու համար ուրիշներուն պետք է օգնեմ ես, որովհետև այդ ուրիշը և ես նույն մարդկության մեկ անդամնենք, նույն ընտանիքի մեկ անդամնենք, որովհետև դալը ավելի երջանիկ է, քան թե առնելը. Այդ նաև իր մեջ կբարունակե հույսը, որ այն ինչ որ ես Աստծո գտամ, և այն ինչ որ ես մարդուն գտամ, չգորիր, մի տեղ գերթա և կքերեցկացնե հոնդեղը։ Նույնիսկ իմ գործված տրամս, չէ, ես գործումցուցի, բայց ուրիշը գտավ, ես տխրեցի թերևս, բայց գտնողը ուրախացավ։ Այսինքն մենք այդ գիտնանք, որ գոբեկ ալտնենք մենք, մի տեղ անիկա լույս կստեղծը, և քերեցիկ փոխանակում է, չէ, թուք տրամ գուդակ մոմ գարնեք, և այդ մոմը կվերածվի լույսի։ Ուրեմն, իրավես այդպես է, մեր տված բոլոր օգնությունները մի տեղ լույս մը կվարե։ Աստուծո տան մեջ լույս կվարե, սիրտերուն մեջ լույս կվարե, որբին այրին երեսը կխնդացնե, և մեր երկիրը և աշխարը ավելի քեիցիկ տեղ կթարնա, և որ փողը մեզ մեզ թուրս կելլե, և ուրիշ տեղ մը գերթա։ Եվ երբեմն աշխարի բոլոր մեծ խնդիրները մենք պետք է անդրադառնանք, որ այդ փողը շատ սիրել են գուքը։ Բողոսարակյալը գսե Թիմոթեոսին իր կրած նամակին մեջ, բոլոր չարություններուն մեկ արմատը տրամասիրությունն է, արծաթասիրությունն է, հավաքել, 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 հետո մեռնել և ուրիշին պիտի մնա։ Հետևաբար պետք է մենք, եթե Աստուծո ուզածին մեզ ապրիլ կուսենք, պետք է իմանանք, թե երբ պիտի տանք նաև և ինչպես պիտի տանք։ Եվ եթե այդ կնենք, այն ադեն չենք զղջար, ինչ որ տված ենք։ Ղարաբաղյան մարդերուն գամավոր երիտասարդը 21 տարեկան ագանի կգոխե և ոտքերը կվնասվի, չեն գրնար փրկել և ոտքերը կկտրեն հիվանդանոցում, և գսեն, թե ինչպես պիտի պատմենք այս խեղճտուղուն, որ այլևս ոտք պիտի չունենա։ Եվ հոնդե քահանային կխնդրեմ, որ ինքը ասե, և քահանան պատմեց ինձը, ուրեմն կխոսի, հետո գսե, որ գիտես արկածը, ոտքերը չգրցան փրկել, բժիշկներ ոտքերը տարին, դժբախտաբար, երկու ոտքերը տալարին։ Երիտասարդը մի պահ կգենա, գսե, որ գիտեմ գսե, բայց բժիշկները չարին իմ ոտքերս, ես տվի իմ ոտքերս, բժիշկները չարին, ես տվի իմ ոտքերս, հայրենիքի համար։ Այս ես կգարձեմ, որ ճիշտ այս է, գիտակցությունն է, գուդաս, կյանքդ գուդաս, բայց պետք է իմանաս, թե ինչու համար գուդաս, ժամանակդ գուդաս, պետք է իմանաս, թե ինչու համար գուդաս, գիրակի օրդ եկեղեցի պիտի երթաս, երկու ժամդ պիտի դաս, ինչու համար պիտի դաս, քու թանգակին կրբանետ փող պիտի հանես, եկեղեցին պիտի դաս, քահանային պիտի դաս, աղկադին պիտի դաս, պիտի իմանաս, թե ինչու համար գուդաս, և երբ որ կիմանաս, այնատեն գրնաս այդ ցավը որպես զոհ ընդունիր, և Աստված ընդունի անիկա որպես զոհ։ Եվ ինչ որ քերեցիկ է մեր շուրջը, ինչ որ մարդկային օրեն հպարտություն կպատճառի մեզը, անպայման մեկը կամ ուրիշները այդ զոհապերությունը փերացան, իրենց մեջ խոշոր բաժին մահանացեն հանուն մարդկության, հանուն հայրենիքի, հանուն ուրիշներուն։ Ուրեմն եկեք մենք ալ անոնցում է ըլլանք, Տեր նայի մեզը և ասե, որ կարևոր չէ, թե որքան տվավ, բայց լավ տվավ, այս իմ ձարաս լավ տվավ, որովհետև սիրտը տնելով տվավ, այն ինչ որ տվավ։ Շնորհակալություն Սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեքշաբթի։ Բացահայտեք ավետարանական ճշմարտությունները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Ցտեսություն։